Թվացյալ երջանկություն իրականություն տանող ճանապարհին մենք կրկին հանդիպել ենք կիսաբաց լուսամուտներից ներս, բարև ձեզ, դուք միացել եք երկրի թիվ 1 թոք շոուին։ Կիսաբաց լուսամուտների 2018 թվականի հունվարի 18-ին եթեր հեռարձակված Վարձու զավակները թողարկումից հետո Տիկին Սվետայի դստեր Տալոչը Էլմիրային հունից հանեցին իր եղբոր հասցեին Սվետայի կողմից արված հայտարարությունները։ Կլիզ Միշելան գնոր կա, ինքն իր թևին կապե, ինք իրան սրսկ է, նարկոտիկ է, ես միջակ սրսկա։ Անհաջող երկու ամուսնություններից հետո Էլմիրան շարունակում է պահել եղբոր որդուն Էդվարդին, իր իսկ զավակին Հունանին մեծացնելու հնարավորություն չունենալով։ Ես գիտեմ, էդ ինչ ցավա, իմ երեխեն էլ ուրիշնա պահում, ես էլ եմ զգացել ցավը, դրա համար ուզում էի, որ ինքն իր երեխի հետ մնա։ Այսօր նա պատիվ է պահանջում եղբոր նախկին զոհանջից եւ կնոջից եղբորը վարկաբեկելու համար։ Անտեղ որ ներկայացնում են վատ հայրայղը։ Վարձու զավակների, նրանց ծնողների եւ շարունակվող պատմության աղմկահարույց մեղադրանքների մասին երկրի TV1 Talk Show-ի տաղավարում։ Վարձու զավակները 2 կիսաբաց լուսամուտներից ներս։ Իրականում այս պատմությունը չափից դուրս խճճված է, մենք երկրորդ անգամ փորձում ենք հասկանալ, թե այստեղ քաղաքարտերը ինչ դասավորություն ունեն։ Այսօր մեր տաղավարում առաջինը Էլմիրա Պողոսյանն է։ Բարի երեկո, համեցեք։ Նախորդ եթերում հնչած արտահայտությունները ձեր եղբոր հասցեին, ձեզ հունից հանել էին պարզապես, որ ձեր եղբայրը թմրամոլ է։ Թմրամոլ է, հա։ Այդ հաղորդումը դիտելուց հետո, որ լսեցի ամեն ինչ սութեր, ես էլ որ մտածեցի, որ կարամ, ասենք, իմ աղբորս պատիվը, թեկուզ ես, ասենք, պահելով երեխուն, ես չեմ կտրե իրանից։ Իր երեխուն չէ։ Ձեր եղբայրը շարունակում է գտնվել Ռուսաստանի դաշտում։ Շփում կա երեխայի հետ։ Հա, միշտ էլ շփվում է ինքը երեխու հետ։ Որքան ժամանակ է երեխան չի շփվում մայրիկի հետ եւ դուք որպես հորաքույր նրա խնամքով եք զբաղվում։ Երեխան 6 ամսեկան է եղել։ Ծնված օրվանից ի մոտ է եղել երեխան, բայց 6 ամսեկանից աղբորս կալանավորվելուց հետո ինքն 6 ամսեկան էր երեխան, օրերից մի օր ինձ ասաց՝ տուն եմ վեկալ է, գնամ այդ տունը մաքրեմ, կգամ երեխուն կտանեմ։ Ու այդ ժամանակ գնաց ու իր ընդհանրապես չիմացանք, մի տարի անց Սվետի ում հարցրեցինք, չէին տեսել։ Սվետը կալանավայրից դուրս գալուց հետո ինքը կալանավոր է եղել։ Այն կինը ու մենք տեսել էինք, ինչի համար։ Հա, հարցիս մերը գողություն արել, դրանից հետո աղջիկա փախցրել։ Իր քրոջ աղջկան փախցրել է իր մի տղա կար, իրա մենք այսօր Տիկին Սվետայի մասին բավական շատ ինֆորմացիա ունենք, որը մեզ էլ է նախորոք զարմացրել, ասեմ, դրանց հատարհատ կանադառնանք։ Հիմա վերադառնամ նախորդ թողարկման մեր զարմանքներից մեկին։ Հա։ Եկեք նախ եւ առաջ վերհիշենք այդ թողարկումը։ Մենք ոչ իրանց հետաքրքրում ենք իրանցով, ոչ էլ։ Սենք գնացել են երեխուն տեսել են քերախոսով իր հետ խոսացել են իրիկուն գնացել են իրանց տուն։ Երեխաները իդեպ իրար հետ շփվում են, երկու եղբայր։ Հա։ Տարիքային հիմա ինչքան է երեխան։ 10 տարեկան, 11 տարեկան։ Այսինքն 10 տարի է երեխան մնում է հորաքրոջ մոտ։ Հա։ Իրամոր հետ եկավ, որ այդ վեշերը, իրանք վեշերը տան էին մեկնից, ասենք երեխին ընդհանրապես չմոտեցավ ինքեն, ասաց է՝ «Բա երեխուն արդեն ինչ է տանելու, ասես չեմ տանի, որ տանանեմ, տանեմ մանկական»։ Կլիզ Միշելան գնոր կա։ Ինքն իր թևին կապ է, ինք իրան սրսկ է, բայց ես այդ բան չեմ տեսի։ Նորեկեր մի երեխին տնասեմ, այնին ինչ երկեն էր կրմզին, ասաց ինքն իրանք սրսկա, տեղա նարկոտիկա, ես միջակ սրսկա։ Ինչ է տեղի ունենում տեսակրությունից 2 օր առաջ։ Արմինեն ինձ սափշենյա ուղարկում ձայնային, թե երեխես ոնց հա, ես էլ զարմացա։ Մինչև այդ տեսակրությունը եւ մինչև այդ շփումը վերջին անգամ երբ էին շփվել ձեզ հետ։ Սվետը եկելա, երկու անգամ եկելա մեր տուն, գնացելա առանց Արմինեին։ Արմինեին Էդվարդը տեսելա 7 տարեկան ժամանակ։ Այժմ քանի տարեկան է Էդվարդը։ 13 տարեկան։ Իդեպ նրանք չէին է կողմնորոշվում, թե քանի տարեկան էր երեխան, 10-ը թե 11, մենք այսօր ունենք նաև ծննդականը վերջապես երեխայի համոզվելու համար դա։ Հիմա եկեք անդրադառնանք ձեր այդ արդեն մատնանշած SMS-ներին։ Իմիր բարև քուր, իշքատ չկա։ Տղես ոնց է։ Էմ լքո համարը մի հատ կուղարկես ինձ քուր։ Գրին։ Եթե քուրն է, ինքդ աշխատես։ Այո, ամբալ։
Ուրեմն համալ ես, ինձից զանգ ես, այ համալի ծնունդ։ Երեխան միշտ է լարված նման կերպ մոր հանդեպ։ Հա, այդ ժամանակ, որ այս պատմությունից հետո, որ գրել էր, դրանց հետո մի անգամ ես զանգեցի, հեռախոսն անջատեց մեր վրեն, էլ չպատասխանեց։ Դա արդեն մեր տեսագրությունից հետո է։ Հա, ձեր տեսագրությունից հետո էլ չպատասխանեց։ Դուք ունեք պատճառ հիմնավորում, թե ինչի էին իրենք ուզում տեսագրությունից առաջ շփվել երեխայի հետ։ Դե երևի որ երեխուն տանեն, իմանան, որ ստեղ ինքն շփում ունի երեխու հետ, երևի այդ էր պատճառը։ Մենք հասկանալի պատճառով երեխայի դեմքը փակել ենք։ Էդվարդը մայրիկին այսպեսին էր հիշում մեր շփման ժամանակ։ Մի անգամ ես 6 տարեկան էի, դպրոցից եկա տուն, ինքը իբր ինձ տան էր քնցներ, որ ես քնեի, բայց ցերեկ էր։ Ինքը իմ պապան էլ այդ վաղ աշխատում էր, բանը ինքը ինձ տարավ քնցնելու, բանը ինքը վռազ ինձ թողեց գնաց, զանգը կա, այդ վաղ իր մոտ հեռախոս կար, ինքը հեռախոսը պահում էր, ասում էր, բանը պապայի տասերս քեզի կսպանեմ, բանա փորձվի պապայի տասերս, ես էլ վախենում էի, չի ասում, դառան առան քեզ տեսելու գողամշուրվում էին, հետ ենց էլ է, այլանդակություն էին անում, հետո ես կգնացի, իբր ես քնել եմ, գնացի պարկը, ինքը սիրածին ճանապարհեց, եկա նստավ տելևիզորով կինո էր նայում, մի անգամ դեպք է էլ է, որ իմ օքուրին մեր դասատուն կանչել, ասել է, խնդրում եմ, գոնե սերախում մեկ-մեկ լողասրեք, վրից ոտա գալի, այդենց ու անուշադրություն եմ մատնեին։ Մամային երբևէ կնել ես։ Չէ, կյանքում։ Շատ լարված էր մայրիկի հանդեպ երեխան տրամադրված, բայց մեզ նախորդ անգամ զարմացրեց մի բան, որ դուք պահում եք ձեր եղբոր տղային և չեք խնամում ձեր իսկ երեխային, ով ապրում է իր հայրական կողմի հետ։ Ինչպես։ Ինչպես, Ռորջան, ես այդ ժամանակ, ասենք, երեխա եմ եղել, որ թող եկել եմ անհաշտությունը եղել մեր մեջ, տեղ չեմ ունեցել մնալու։ Ծնողներս Հայաստանում չեն գտնվել այդ ժամանակ, ասենք, որ հայրական տուն է Թայի։ Մորքուրիս տուն է մնաց, այտենց հնարավորություն չեմ ունեցել իմ երեխուն պահելու, մորքուրս է պահել ինձ։ Ասենք, չեմ աշխատել այդ ժամանակ, որ իմանամ, կարամ աշխատեմ, ասենք, իմ երեխուն պահեմ։ Տարիների ընթացքում չեք կարծել, որ նույն որդին ձեր Էդվարդի նման կարող է վերաբերվել ձեզ։ Միշտ էլ մտածել եմ, ես էդի գիտակցեր եմ դրա համար էլ, ասենք, ես միշտ ձգտել եմ, որ Էդվարդն իր մոր հետ մնա, ասենք, Էդվարդն ժամանակին ինձ մամայ ասե։ Էդվարդը հասկացանք, բայց ձեր երեխան։ Դե ժամանակ հնարավոր ինքն էլ ձեզ մամա ասա։ Ձգտել եմ, ձգտել գնացել եմ, մի անգամ էլ դպրոց եմ գնացել, նույնիսկ ուսմասվարը երեխուն դպրոցից հանել բերել ուսուցչանոց, որ տենամ երեխուն, ահագին պատմության մեջ եմ ընկել, զանգել ինձ վիրավորել են, ասենք, ասել են, մի արի, երեխայա, թող թո մեծանա, ինքն կհասկանա միգուցե, մի արա իր երեխան։ Երեխա ասելով հիմա տղան ձեր 21 տարեկան է արդեն, մենք ունենք այսօր հնարավորություն տեսնելու ձեր արդեն SMS կապը, որդու հետ, նա շարունակում է մորը մերժել։ Հունան, բալես, մատաղ լինեմ քեզ, ծնունդդ շնորհավոր, առողջ լինես, անփորձանք, աշխարհում ինչքան լավ բաներ կա, քեզ լինի, մեռնեմ քեզ։ Հունան, մեռնեմ քեզ, ծնունդդ շնորհավոր, առողջ ու բախտավոր լինես, աշխարհում ինչքան լավ բաներ կա, քեզ լինի, Աստծո աչքը միշտ քեզ վրա լինի, բալես, մատաղ լինեմ քեզ։ Գանց, Հունան, մեռնեմ կյանքիդ, խնդրում եմ, թույլ տուր խոսամ հետդ, աղաչում եմ քեզ, ոտերիդ հողին մեռնեմ։ Ու նա շարունակում է ձեզ անտեսել։ Եվ նույնիսկ սև ցուցակում եք ձեր որդու։ Նա այլևս չի կարող։ Դուք էլի մնում եք այն ծորյային, որ կմեծանա կհասկանա երեխան։ Էլ ինչքան պիտի մեծանա։ Դե ասենք բանակ ժամանակվանից եմ սկսել, ասենք իրան գրել, զանգել անընդհատ։ Իսկ մինչև դա։ Չէ, մինչև այդ դպրոցն եմ գնաց, հետո մի անգամ կեսր արսած չի թողել, նույն մեքենայի միջից եմ երեխուն նայել, հետ եմ գնաց, ասել է մի մոտիկաց երեխուն։ Դուք մայրական իրավունքների զրկված եք եղել։ Չէ։ Այսինքն պարզապես թողել եք 18 տարեկանը մինչև և 18-ում նոր ուզեցել եք երեխայի հետ շփվել։ Արդյոք Տիկին ջան, դուք սխալների ուղումը չեք փորձում կատարել։
Գուցե դուք ձեր երեխային չեք պահել եւ ձեզ թվում է որ այս երեխային ձեզ նով անելով, թեպետ իրավունք չունեմ հիմա այդ պահին ասեմ, բայց երեխայի խոսքի մեջ ձեր դասիրակությունը տեսա։ Գուցե դուք փորձում եք այդպես քավել ձեր մեղքը։ Չէ, ասենք ես մի ձգտել եմ, որ երեխեն իր ամուր հետ մնա։ Ես չեմ պահի երեխուն զորով, իրանցից չեմ կտրե ես այդ երեխուն։ Չեմ ուզում իրադարձություններից առաջ ընկնեմ, բայց եթե նույնիսկ դուք հիմա բոլոր աստվածներով երթվեք, երբեք չեմ հավատա, որ 6 տարեկան երեխան կհիշի, թե մայրը իրեն քանի անգամ է լողացրել։ Հիմա մեր եթերում փոքրիկ դադար է, նոր հետաքննության արդյունքում պարզվում է, որ Էլմիրայի եւ երեխայի Էդվարդի հոր հայրը ժամանակին կապված է եղել Տիկին Սվետայի հետ։ Ինչպես է դա տեղի ունեցել, իրականում ինչ հանգամանքներում նախկին սիրուհու կարգավիճակից վերածվեց Սվետան զոքանչի կարգավիճակի, մենք կիմանանք փոքրիկ դադարից հետո, մեր տաղավարում Էլմիրայի հայրն է։ Վարձու զավակները երկու շրջադարձային փոփոխություններով մենք շարունակում ենք այս խճճված պատմության մանրամասները լսել։ Պարզվում է, որ Տիկին Սվետան ժամանակին սեփական փեսայի հոր հետ կապերի մեջ է եղել։ Այդ մասին բարձրաձայնում է հենց ինքը պարոն Միասնիկը, եկեք դիմավորենք լսելու համար, թե ինչ է տեղի ունեցել 88 թվականին։ Բարի երեկո։ Ո՞վ է եղել ձեր կյանքում Տիկին Սվետան, պարոն Միասնիկ։ Տիկին Սվետանին ճանաչել եմ 88 թվականից։ Վարդինեսի ազդրուկ գյուղից։ Այդ ժամանակ փոստում էի աշխատում վարորդ։ Մաջորները որ տանում էին գործի, 10-15 հոգի մաջոր էին։ Տեղ չեր ունեմ, որ ասենք ածուտ էին, բան, որտե՞ղ են գործը, չէ՞ն գնում ենք Սվետայստուն։ Սվետայստուն ենք ածուտում։ Դա թող ինքն ասենք, բանանա իր մի քան տարի հետո ինչա կատարվել իր հետ։ Ինչ է կատարվել։ Իմ հետ միասին։ Սիրեկաններ եք եղել։ Սիրեկան չենք իլե։ Էդպես, ասած էլի։ Բա ինչ եք եղել։ Կապի մեջ ենք իլե, էդպես։ Իմ պատկերացմամբ սիրեկանները դրանք են եղել, այսինքն բաց հարաբերություններ չեք ունեցել, պարզապես ժամանակ առ ժամանակ սեռական կապի մեջ եք եղել այդ կնոջ հետ։ Որևէ մեկը չի իմացել։ Չէ։ Բա ո՞նց ստացվեց, որ այդ կնոջ աղջիկը դարձավ ձեր հարսը։ Հավ տանեմ, ես դեռ չեմ եղել, ասենք տղեն էլ ինչ չի արծրե։ Ո՞նց էլ է սմետայ այդ ինքն էլ ծանոթաց է, ինչ արե այդ աղջիկը այդ փաստել այդ տարի այդ ինչ արե։ Եկել եմ ասել, որ սմետայ աղջկան արե։ Ասեմ, ում սմետայ։ Ասում եմ սմետանից մարդն էլ է։ Ո՞նց է աշկան արեք։ Հիմա այս պատմությունը վերջապես մի քիչ պարզ է դառնում ես համար, ինչպես։ Ժիրայրը, Էլմիրա, ձեր երկրորդ ամուսինը այստեղ շատ ճակատագրական դեր է ունեցել։ Ասեք, խնդրեմ, Ժիրայրը եւ Սվետան ինչ կապ են ունեցել։ Իրանք սիրային կապի մեջ են եղել, այդ ժամանակ աղբուրս տարե բերելա Ժիրայրան Սվետայի տուն։ Ատենց տեսե հավանել այդ աղջկան ու էլ չկտրվավ, փախցրեց վերեց։ Ես ուզում եմ հասկանամ, ցուցակը երկար է Տիկին Սվետայի սիրեկանների։ Հա։ Ձեր ընտանիքի անդամներից առնվազն։ Ասենք ես պապայիցս տեղյակ չեմ եղել ոչ մի բան, բայց այդ ժամանակ Սվետային որ ճանաչել ենք, դա ամուսնու։ Եկեք լսենք նաև Ժիրայրին, ինչ է Ժիրայրը մեզ պատմում Հարությունյան։ Արդյոք համապատասխանում է այն տեղեկատվությունը, որ դուք ժամանակին Սվետլանայի հետ կապ եք ունեցել ու այդ միջոցով էլ ծանոթացրել եք Էլմիրայի եղբորը Արմինեի հետ։ Հա, ծանոթացել են, իրենք ամուսնացել են, եկել է մեր տուն ամուսնու հետ։ Ստեղ ապրե, երեխեն ստեղ ամերկում ծնվե, 9 ամսական ու 6 ամսական այլ է, ինքն փողը գնացել, 3 ամսական ու չեմ հիշում ոչ մի։ Գնացել է տեղը ես եմ ապրում։ Հաստատ ենք հոսի ծոպող ու միշտ մեր կողքով է ծոտել ես մնում։ Այդ թվում եւ ձեր։ Ձեր հաստատ ենք հոսքի ու ինքը լացան հոսքի իշտը լացան։ Երեխը որ բերա քսամար կնթողա գնացած, որը ծնվել է երեխեն ստաց, այդ փողը գնացած։ Իսկ ցե կուրսը չանկել է, ինքը որդեղա էլ է, ներեն դատվել է ռեկա, գնաց Երևանի քարավեկա, աղջկան,
շատ մարդը շատ բան էին խոսում, ասում են մանա գալիս ինչ անում։ Ինչու ամուսալուտ վեցի կել Միրայից։ Էլ Միրայից բաժանվել ենք, ժուկ, հետերեխի մեկ էլ իրա հետերեխի համար էլ։ Ասենք ես վատ չեմ լսել ու վատ բան չեմ տեսել։ Երեխայի պարագան խանգարեց, որ միասին լինեք։ Էդվարդի։ Այո, այո։ Դուք բոլորդ մի ապուր եք երբել, սկսել եք այդ ապուրից օգտվել ու հետո համը դուրս չի եկել ձեզ։ Տպավորությունը այդպեսին է։ Ես արդեն այնքան եմ խճճվել, չեմ հասկանում ձեր պատմության մեջ ով ում հետ է կապ ունեցել եւ ով չի ունեցել։ Ճիշտ ասած, դուք որ կապ եք ունեցել Սվետայի հետ, ձեր ասածով կապ, դուք ընտանիք ունեիք։ Հա։ Բայց գյուղամեջ այդքան փոքր տարածքի մեջ ես ռայոնի հետի գյուղում էր։ Ինչ անենք, ինչ է, ոնց է կարել, ինչու է կարել, ոնց է կարել, եւ այս խառնակ շիլա շփոթը զարմանալի է ուղղակի։ Գիտեք ամենասարը լավ է ապրում, ուրախ, շատ ուրախ է ապրում, կաներ հայտարար, ապրեք, ապրեք։ Շատ ուրախանենք իհարկե, որ նման բուրըն կյանք ունեն մարդիկ, հատկապես եւ խոսքը վերա, էական չէ, կարևորը կյանքը բուրն է, այլ խնդիր է, որ անգամ մինչ օրս, երբ տարապանքը ցույց է տվել, որ տուժում են երեխաները, անգամ չկա հազար ներողություն, պետք է ասեմ ամոթի զգացում, որտեղից լինի ամոթ։ Դավաճանված ընտանիքների, դավաճանված լքված երեխաների եւ ամբողջ խնդիրը այստեղ համայնքի բացակայող պարսավանքն է։ Հիմա մենք արխիվում դեռ ունենք բավականաչափ շոկային տեսանյութեր, բայց ոչ այդ։ Պարոն Միաստի, քիչ առաջ ձեր աղջիկը մեզ պատմում էր այն մասին, որ Սվետան դատապարտված է եղել սեփական քրոջ աղջկա հետ, որոշակի ինչ է եղել։ Աղջկան բերել որ փող աղշատեր։ Կմարամասնեք։ Ծախեր, քրոջ աշկան ծախեր։ Ո՞վ աշխատեց տվետան։ Ո՞նց է եղել դա։ Ո՞նց ուզել։ Բերեիր ատուն, քրոջ խապերա, որ աշխիկան կամերտուն, այսպես կապ ուրիշ հետ կապեր ունեցել այդ երեխան։ Որ փող աշխատեց տվետան։ Քանի տարեկան է եղել։ Ես շատ գիտեմ, քան տարեկան էր։ Մի անգամ, երկու անգամ քուրեն իմաց է։ Եկա ծարեր երեխա։ Այսինքն որպես կավատ երեխային մարմնավաճառության է դա։ Հա։ Բերել որ բանը վաճառելներ փող աշխատես մետն ուտել։ Լավ, նախնական զրույցում դուք պնդել եք խմբագրությանը, որ դա եղել է առաջինը բռնաբարություն։ Դուք նույնիսկ նկարագրել եք իրավիճակը ոնց է եղել, որ կապել են աղջիկը։ Բան ասեմ, ես այդ պատմությունը, ասենք ես լավ գիտեմ, այդ տղեն, ում համար որ փախցրե բերել, այդ տղեն էլ նույնիսկ դատվել պատճառով։ Ոնց է եղել այդ պատմությունը։ Իրականում այդ տղեն տեսե հավանել այդ աղջկա Սվետի հետ գնաց եկել են դրաստուն, հետո փախցրե բերել այդ տղու համար, այդ տղեն բաժանված տղա է։ Փախցրե բերել աստե բռնի ուժով, որ իրար հետ միանան, դրանից հետո մեր քուրը բողոքել ավերեն։ Տղեն էլա դատվե, քան տարին դատվելա, հլը նույնիսկ իրանց տներն էլ են ծախե։ Տիկին Սվետան չհամաձայնեց այսօր ներկա գտնվել այստեղ, բայց բնականաբար մեր նկարանող խումբը հերթական անգամ ուղևորվեց Վարդազոր գյուղ, Գեղարքունիքի մարզ։ Պետն ասեց արմին է, դու գիտես, որ կրմզն նստուկելուկ տղայա, ազարխատել կնի կարը թուղ է, դու էլ փոքր երեխա, դու ոնց ակետաս կրմզի։ Ե, իսա պատմեսե յարմնի։ Ուրոս եմ ես իրա որ նումուր իրա չեմ տեսա ինչ գույն է։ Մինչև էլ չեք ճանաչել։ Չեմ տեսել, չեմ տեսել։ Ես ոչ յուրական դիտեսա, ոչ ես եմ։ Ասում են ես 86, 88 թվից Սվետային ճանաչում եմ։ Ես չեմ ճանաչում, ջոքստի վարպետ են, ես կարամ սուտ խոսամ։ Ես մի բանել կնոջ սուտ խոսամ։ Ես չեմ զուի մարդն ու կական դիտանա, ես ճանաչել եմ մարդը։ Ելո իմ աչքին կոմպյուտեր բացած ես ես մամա ես էլ միոնա։ Իմ քեսիր, սիմոնի խորոդ մարդա։ Իմ քրոջ աշնախի է բռնաբարին, կամ այդ քի ով է բռնաբարին, իմ քրոջ աշնախի։ Դե արծրատես, որ մի քրոջ աղջկան են բռնաբարը։ Սա ախ քրոջ աղջիկները ամուսնացած են։ Ժիրոյին ճանաչել եք։ Ժիրոյը դա էստա տանաշ մարդն է։ Մինչև էլ չեք ճանաչել։ Չէ, չէ, իր տանի մարդն է։ Արմինեին որ փախցրել են հարստանելուց։ Ժիրայրը ձեր հետ կապի մեջ ա եղել Սիրային։ Բամբայի մայր։ Դրա համար էլ Հայկ այդ միջոցով ծանոթացել Արմինեի հետ։ Ժիրայրի միջոցով։ Ու այդպես Արմինեին փախցրել են։ Այո։ Դա Ժիրանուրդ է եղել, որ Հայկը մենակ այնտեղ գյուղապետի տուն աշխատում էր։ Այդ վաղ Ժիրանուրդ է եղել։
մեր ժիրոն թրնդած մեկ գուգլա էր, զյատի խելք մեկ է թերի դա խամար, մեր հատ տնական կապիկ ժիրոն էլ, տնական կապիկ, որդան ես էրևի էրևան գիտեր մարդնան կապիկ նիր ձեզ տարել, մեր մարդը բեն չի պասովիր է նխչում գուգլա մարդում։ Ինքը իմ տեմը շլանգը կապներ, հա սրսկում էր, ու անջոտվում էր։ Մեր կորել տեն ամեն անտեր բանը լացե, բանը թափե միջից։ Անտեր պապիրոզի միջի բանը թափե, կեն ամեզ մար կոխյա ծարի մեջ ու բանա, կենա ծխա ու բանի տղեր ես բանա։ Պաստոր, նրանք շարունակում են հերքել, որ ճանաչում են ձեզ, ճանաչում են նաև ժիրայրին և բնականաբար շարունակում են պնդել, որ ձեր եղբայրը, ձեր որդին եղել է թմրամոլ։ Ռաժան, ասեի խմելա, նստելա, ճիշտ այդի, ես չեմ ժեղթում, բայց թմրամոլություն, կյանքում ենի չար է, ոնց տխելա, ոնց ստրես մեր։ Դուք ուզում եք համոզեք, որ են տղան, որը ձեզ տեղյակել չի պայել, որ ամուսնանում ա, դուք իրա կյանքի մասին ամեն ինչ գիտեք։ Ում։ Ձեր տղայի։ Ոչ չեմ։ Բաս մեզ խաբար չեմ կոնսակես։ Խմելա, խմելա, նստելա, բայց սրսկվել են, տխել են, չի արել։ Հարգելի, ձեր մոտքում չեր սրսկվելու էդ, ոչ թմրամոլն ա գնում իրա ծնողի մոտ սրսկվելու։ Խավը տանեմ, դի կարող ա գեժենք, ես մինչ ենք։ Ուրեմ, կարող ա մեկը չի գել ասել, որ կերեխը սրսկվում ա։ Ասում եմ սրս, խմել է գիտեմ որ խմում ա։ Նստելա, դուք հասկանում եք, որ սրսկվում ա, չէ։ Բայց սրսկվել են, ու ծխել են, բաթարվում ա նրա մոտ։ Լավ, գիտեք ինչն է հետաքրքիր, երբ որ դուք իմացել եք, թե ասում եք գիժը ինչ է, ձեր հետ խոսքը ստիպեց, որ շարունակեմ ձեր ասածը, երբ որ դուք իմացել եք ում է ինքը առել, բա ուր էր ձեր այդ խելացի մոտեցումը, որ այդ ժամանակ է լուր եք մնացել, չեք փորձել միջամտել, ոչ մի բան չի կա, իմանալով թե ում չկա հետին։ Հասենք, այժմ դրվում է ոչ թե ով էր նա, որպես եկող կին, որպես հարց, այլ թե ում աղջիկն էր նա, այնպիսի տպավորություն է, կարծես նա չի, որ կապ է ունեցել այդ կնոջ հետ, ի՞նչ տարբերություն այդ կնոջ եւ այս տղամարդու միջև։ Ոչ մի, եթե նրանք նույն գործողության շուրջ են հավաքվել, եւ եթե այդ գործողությունների շուրջ կարող են հավաքվել նաեւ նրանց երեխաները, տրամաբանական է, որ այսօր թոռներն են լինելու, միավորված միայն մեկ ձգտումով։ Որովհետեւ այդ ձգտման հիմքում ընկած է այն, որ վերևի կտուրը բացակայում առաջնորդում են միայն ներքևի հարկի ակտիվացմամբ, բոլորի մոտ այդ վիճակն է։ Ով ում հետ պատահի, ոնց պատահի, որտեղ պատահի։ Եկեք լսենք Էդվարդի մայրիկին, տիկին Արմինեին, մեր հարցադրումներին նաև նա պատասխանեց, բնականաբար կարծում եմ ենթադրում եք, թե ինչ տեսակ են դրանք։ Հա, ասենք, բա որ ինձ հիմի Արմեն չկին է, տանե սովորսն է երեխայա, բա կասի, բա ինչ պտի անել։ Բա սովորցրել է հորքուրը, որ ասել է իմ մերը իսկամ ժամանակ ինձ չի տեսել։ Բերեմ իստենել։ Հիմի Արմեն չկին է, միամսու ծեվյալ պախերեմ, սիրուն հակցրերեմ, պախերեմ ակուրատնի ծևով, բոմժի նման արեմ եկ եմ։ Ես մարդիկ բա չան ասում, որ այդ մարդը բերել է իրա երեխին, պահել է, իրա տանն էլ է կեստե գնաց է, իմ մարդը նախկան Ռուսաստան է թալ է կավ տեսավ իրա տղին գնաց, բա ես մարդիկ չեն ասում, շատ է որ իրանք խոսում են, բա։ Սեն որ պեմ կոչեցել արմի Էլմիրան, դու շատ Թող հրաժարվի, տա ինձ, ես իմ երկու երեխին եմ կպահեմ։ Ես իմ երեխից հրաժարվում եմ, չեմ հրաժարվում։ Սկեթա իմ երեխին կուզում։ Ասախի քաղբոր չպահանջես։ Քաղբորը ինչ պահանջես, քաղբոր պահանջա թող որ յետուպի պահան։ Էնի որ չպահեր, էնի որ ես կասի թոտիր, չպահի թոտիր, ասել տար։ Հրաց ճան, խնդրում եմ էլի, այդ օրը որ մեր տուն են եղել, զապիս են արել Սվետին, ես որ խոսացել եմ իրա հետ։ Եթե կարելի է, լսել եք դուք այդ զապիսը։ Լսել եմ։ Հա։ Ես քան անգամ եմ փորձել, որ ինքն ասում է գնացա, ասել եմ ընդ է, բայց ի՞նչ պիտի ասեի։ Լսեք, հա, այդ ձայնագրությունը, եթե իրականում հասավ գործ դրան։ Սվետ, ասենք ձեր այդքան արուկ են, հայկի նարկամանություն, սրսկվել, դու դար իր տեսա, որ այդքան բան խոսացիր, կամ ասում ես, կյացեր ենք երեխի, տևից երեխին չտված, երթվա քու են Արմեն չիկի կերես մնով, որ դու եկեր եք Էդվարդին տարեր եք, ես Էդվարդին չեմ տվել, թե անթաց ձգտեր եմ, որ Արմինեն Էդվարդին տենա։ Եթե դու միտես,
Ասենք, այդքան վաղ պայքարի ասի սվետ, իմա լարա թոնտանիքը միանան ապրեն, սուտ հա սվետ։ Հա, բար ասում իր կրմս սրսկվում, դու տեսեր է սվետ, այդքան պանետ անելու պաներ։ Իմա ընչի սուտ պան ասելու, վեր սվետ։ Կրմս վատա էլ է քո ընտանիքին, քո աղջկա հետ միջև մկա։ Ասում ես աղբոր մի երեխին էլ ընդու մոտնա, այսքան վաղ մի բան էլ է, զանգում եք այդ վաղթին, ասում եք Արմենին թևնած առա, Արմենին վզնած առա, Արմենին ծանի վառա, էս էլ երեխայ աստեղից էր նեղվում, չէ՞ որ էս էլ ձեր թուրներ, ամենաառաջին այդ վաղթն էլ ասեք, այսքան վաղ որ մի հատ այդ վաղթին նասկի։ Հա, սվետ։ Ես եմ սրե Էդվարդին, Էդվարդին սրողի բալեն Թոմերնի։ Ու այսպես նրանք իրար դեմ ամենահետաքրքիրը, որ երկուսն էլ ձգտում են մի բանի, բայց իրար մեջքի եթևում շոկային բացահայտումներ են անում։ Ընդամենը մի քանի րոպեից մի հայտարարություն, որը կատվածահար էր արել մեր խմբագրության աշխատանքը, մենք չէինք կարողանում հասկանալ, թե ինչպես դա կարող է պատահել։ Դուք դիտում եք կիսաբաց լուսամուտները, մենք վերադառնում ենք տաղավար։ Մեզ համար անկեղծ եմ ասում, մի սարսափելի իրավիճակ էր, երբ մենք հերթական հանդիպման ժամանակ տիկին Սվետայի և Արմինեի հետ լսեցինք այս հայտարարությունը։ Եվս մեկ անգամ ուշադրություն դեպի էկրան։ Երեխին երեք նման չի փախել։ Գիտակ համար ես կամ չնամ չբերեմ իստեղ։ Նորեկ հա դարձա ասել էր հանգարցիմ տատի չասես իմ օրքրին տասա որ եմ քո եմ։ Խանա ուր վրեն իմ հետ կողան բուլկոնից ու խանա վրեն ինձ ես մապսա իրարարի ու ինձ ստին դոշել իմ դոշել մոժի իմ սեզինը։ Ինձ Սերժիկի կավսած սովետ քրու սես քուֆը դե այդ աղջիկան էլ մի ռայ։ Սես տատիս էս երեխին ես իմալա փճացուցի դա օրքրի դա օրքրի Ինչ ասես Սերժիկ ջան, ասես ինձ ես թար բանս է, նույն էլ ասել էր այն մեր շեֆի քենուն, իմ հետ կաշխատիր, այն մի սոր ասես երեխեն առնեմ կացեմ տվերեմ ուրում, ինչ ակ խոսաս, երբ հայոր են, ես երկու-երեք տարի առաջ, երեք տարի առաջ մի դեպք, որը մեզ կատվածահար էր արել խմբագրությամբ, մենք անկեղծ երկար որոշում էինք, սա տալ եթեր, թե սա չտալ եթեր, բայց միևնույն ժամանակ չտալով, եթե դա այդպես է, մենք կոծկում էինք հանցագործություն։ Դուք լսեցիք, չէ՞ ինչի մեջ էին ձեզ մեղադրում։ Լսեցի, Սերժ ջան, ուղղակի խնդրում եմ, եթե ճշտելու, իրանք երկու տարի առաջ, երեք տարի առաջ այդ վարդաձորում չեն եղել, աշտարակ են եղել, եղվարդում են եղել, այդ վարդին Արմինեն տեսելա 7 տարեկան ժամանակ։ Լավ, ինչի են նման սարսափելի մեղադրանքներ։ Գիտեմ, միանք սովոր են այդ։ Դուք հասկանում եք, որ այստեղ ես հասկանում եմ, բայց սերական շահագործողի երբեք։ Մենք մեր մասնագետներին իհարկե խնդրել ենք եթերից առաջ խոսել Էդվարդի հետ, պարոն Մերաբյանի եւ Շարամանյանին, նրանք դեռ իրենց կարծիքը կասեն այդ մասին։ Իքին դուք ինչ իրավունքով եք երեխային պահում, օֆիցիալ ինչ փաստաթուղթ ունեք։ Ես կարող եմ պատասխանել։ Խնամակալություն ունեմ։ Ինչ կա որոշում, այսինքն այդ իրավունքը քաղաքացին ունի, ուղղակի այնքան այդտեղ խառնաշփոթ ներկայացրեց, այնքան տարաբնույթ հարաբերություններ ներկայացրեց, որոնց մեջ բավականին, եթե օբյեկտիվորեն այդ փաստերը համակնան իրականությունը, բավականին լուրջ գործություններ են կատարվել, որով համար իհարկե պետք է պատասխանություն անխուսափել լինի։ Սակայն դրանք կարող են լինել նման հայտարարության համար։ Գիտեք, նման հայտարարությունները երբ որ արվում են, բնականաբար դրանք հիմք են, որպեսզի պատկան մարմինները համապատասխան նախաքննական գործողությունների անցյունքում բացատրությունները պարզեն իրոք համապատասխանում են, թե չէ։ Հակառակ դեպքում կստացվի, որ դրանք կատարում են սուտ մատնություն։ Սակայն մեկ հանգամանք, ես հասկանում եմ, որ այստեղ միակ դժուղը հանդիսանում են նորից երեխաները։ Ու ցավալին այն է, որ այդպես սերնդեսերում դա գնում է, նայեք, մեծը, հետո իր աղջիկը, չգիտեմ, հետո թորը, այս ինչ-որ խառնաշփոթ, ու այդպես տարածական գնում է եւ գներեք փոխանցում։ Ես միշտ ամջանքով պահեր եմ, ոչ մի բանի, դպրոցում էլ իմ երեխուն լավ են ճանաչում, ամեն տեղ ճանաչում են։ Ուզում եմ ընթերցել խնամակալության եւ հոգաբարության մարմնի որոշումը, որ դեռևս 23 փետրվար 2011 թվականին Վարդենիսի քաղաքապետանը որոշել է, որ 2010 թվականի սեպտեմբերի 7-ի
Հայաստանի Հանրապետության Գեղարքունիքի մարզի Վաղաշեն գյուղի բնակչուհի 1987 թվականին ծնված Արմինե Թաթուլի Աբգարյանից 2004 թվականի նոյեմբերի 4-ին ծնված Արական Սեռի երեխայի նկատամբ խնամակալի և հոգաբարձուի պարտականությունների իրականացումը խնամակալության և հոգաբարձության մարմնին թողնելու մասին թիվ 224 ա որոշումը ճանաչել ուժը կորցրած, սա առաջի կետը, ես հեսա կմեկնաբանեմ։ Երկրորդը Էլմիրա Պողոսյանին նշանակել խնամակալ Էդվարդ Աբգարյանի նկատամբ։ Ինչ է ստացվել, նախորդ թիվ եղել է որոշում, որով ըստ էության երեխայի խնամքը մնացել է խնամակալության և հոգաբարձության մարմնի վրա, այսինքն այդ որոշումն են իրենք անբավեր ճանաչել, այնուհետև երեխայի խնամքը հանձնել են տիկին Էլմիրա Պողոսյանին։ Հիմա հարցը հետևյալն է, արդյոք նախորդիվ ինչու է երեխան հանձնվել խնամակալության և հոգաբարձության մարմին, այսինքն երեխան թողնվել է բացի թողի վիճակում, որևէ մեկի հսկողության տակ չի եղել, ծնողական խնամքից զրկված եղել, որ քաղաքապետանը ունեցել է նաև նման որոշում, կարող եք այդ հարցին պատասխանել։ Այդ ժամանակ հատև աղբերս, որ բռնված ա եղել, ես եմ դիմել օրենքի, որ երեխեն թողել են իմ մոտ։ Ես եմ պահել երեխուն։ Լավ, ինձ հետաքրքիր է ուրիշ բան, Արկադի Վրեժ, դուք խոսել եք առանձին երեխայի հետ, ամեն մեկի հնարավորություն էր դատարված, ի վերջո խնդրում եմ բացատրեք մեզ իրավիճակը, տղայի մոտ ինչ էր տեղի ունենում և մենք ձեզ խնդրել էինք երկու կարևորագույն հարցերի պատասխաններ ստանալ, մոր հետ կապված նրա հիշողությունները և իհարկե այդ սարսափելի մեղադրանքները։ Ուրեմն միանշանակ կոլեգայի հետ համաձայնվում, այդ երեխան իսկապես մի քիչ ծանր իրավիճակում ա գտնվում, չնայած չարյած փոքրագույն վիճակում ա հիմա, որովհետև լավագույն տարբերակը այս օրքորի մոտ գտնվելն ա, որովհետև այդ մեղադրանքները ինչ կա օրքորի հանդեպ ականահայտ կեղծ են, չի կարա այդպիսի բան լինի, երեխան նույնիսկ նման հիշատակություններ էլ կամ ակնարկներ նմանատիպ չի արել, բացի այդ օրքորի մեղքի զգացումը սեփական որդու հանդեպ թույլ չի տա իրան նման բաներ անել, այդ զուտ մասնագիտական տեսանկյունից, բայց երեխայի ուսումնասիրելով էլ այդ միանշանակ ես իմ տեսանկյունից կհերքեմ այդ մեղադրանքները։ Ինչ վերաբերում եմ մայրիկի այդ հիշողություններին, տեսեք, երկակի էր մի քիչ և երեխայի մոտ կար որոշակի աղոտ ինչ-որ հիշողություններ, բայց կա նաև այս կողմից, չասեմ, հարկադրաբար պարտադրել, բայց ինչ-որ սովորացում թարմացում կամ անթատ ինֆորմացիայի հիշեցում, որպեսզի երեխայի մտքից դուրս չգա, թե ով է իր մայրը կամ ինչ տեսակ է որոշակի, այո։ Վրեժ, ձեր մոտ ինչպիսին էր նկարագիրը երեխայի։ Կապված առաջի հարցի հետ, իհարկե միանշանակ համաձայն եմ պարոն Մեհրաբյանի հետ, դրանք հորինված են, որովհետև նախ տարիքային անհամապատասխանություն էլ գոյություն կա այդ տարիքում, քանի որ դեռևս չի սկսել սեռական հասունացումը և ֆանտազիաներն էլ թույլ չէին տա նման որևէ փորձարկում կատարելու, և ասեմ ավելին, նման թեմայի շահարկումը հետագայում կարող է վտանգավոր լինել հենց իր իսկ զարգացման համար։ Կապված երկրորդ հարցի հետ, մոր հիշողությունների, մոր հետ կապված տեսարանների, կարծում եմ, որ այստեղ գործում է ռեֆլեքսի տարբերակը, այսինքն այնքան է քննարկվել երեխայի ներկայությամբ դա, որ արդեն նստվածք է տվել ու ինքը պարբերաբար ինքս երեխան այն ինչ պատմում էր իրականում տեսել է, թա ամենը ծաղկակաղ է խոսքերի, ինչ-որ շուրջը խոսել են։ Տեսել է ու դրան գումարվել է ծաղկացված քննարկումները, բայց կան հատվածներ, պարոն Մուրադյան, որոնք երբ որ դրոշմվում են ենթագիտակցության մեջ, իրենք պարբերաբար, այսպես ֆլեշ տեսա տարբերակներով անընդհատ բռնկվում են, մանավանդ ստրեսային դեպքերում, և կարող են հետագից թողնել։ Էլ ինչ է պատմել Էդվարդը կիսաբաց լուսամուտների նկարանող խմբին, ինչ նոր մանրամասներ կան այս պատմության մեջ, ամբողջն առջևում է, դրանք ոչ պակաս հետաքրքիր են։ Վարձու զավակները երկու կիսաբաց լուսամուտներից ներս վերադառնալով տաղավար, մենք դեռ շարունակում ենք հասկանալ այս պատմության մանրամասները առանց ժամանակ վատնելու, եկեք ևս մեկ անգամ տեղափոխվենք լսելու այդ Վարդին, ինչ նա շարունակեց խոսել և ինչի մասին էր նրա մտահոգությունները։ Իմ պապայի սարքեր են նարկաման, բայց իմ պապան այդպես բան չարեկալ է, առիթներին մի քանի բաժակ խմի, 3-4 բաժակ խմի, բայց նարկաման այդպես բաներ ինքը իրանք կյանքում թույլ չի տվել, ոգուր են իմ համար մամայա, ամել բանա պապայա, բայց պապասելա շատ լավ, ինչ ուզում եմ անում եմ, ինչ ուզում եմ առնում եմ,
Մենք որ պապան փանա գա Ռուսաստանից, օքրի չաշխատի, միշտ մետ մնա, որ պապան կա Ռուսաստանա, օքրնել գնա գործի, ես մնում մենակ։ Ընտանիքում պետք է լինեն այրիկը, մայրիկը, առաջին երթին մայրիկը պետք է լինի, այրիկի հետ։ Հետո երեխան, երեխան դեռ չեն ասում, երեխան բանը տան լույսնա, երեխան, հետո տատիկը ու պապիկը պետք է այդքանը ինձ թվում տան մեջ, այդքանը կլինի հաստատ ընտանիք։ Իսկ ինչ ես դու պատկերացնում պապան, հորքորը ու դու։ Ես իմ դեռ մայրիկս չկա, ավել ճիշտ կա, ես իրեն չեմ պատկերացնում իմ կողքին։ Աղջիկն ինձ էլ պետք է լինի, որ դու ամուսնապես։ Ընտանելու աղջիկ, չվառացող, ուրիշ հետ չլինող, որ հետո պատվես է չխաղա։ Մութային հետևից իմ դասարան, ես մեզ շարճապատ ունեմ, հիմա որտեղ ուզում եք գնացեք, հաստատ տեղը բերեն։ Բանենք իմ հետևից ուֆորը չէ, ուրիշ տղա հետ, դե որ ես ամոթել չեմ կարել եմ գեղնիշնել։ Կզեն լտես, կնիկը ֆորմա ինքը հանգիստ է լակեղնիչ։ 13 տարեկան է, հիշեցնում եմ այս սխալը։ Պարոն Մուրադյան, երկու ընտանիքներն էլ բացարձակապես անբարենպաստ են դաստիարակության տեսակետից։ Հավատացեք, դուք միայն ատելություն եւ ինչ որ անհասկանալի գաղափարներ եք երեխային ներշնչել։ Դիտինա, մենք ատելություն չենք սերմանել։ Հայրը նարկաման չի, նարկամանի հասկացող երեխա է։ Այսինքն ամեն ինչով էլ հարգելի երիտասարդ տիկին, միթե ձեզ թվում է ես 3 եմ ծնվել եւ չեմ կարող տարբերել երեխայի սեփական գաղափարը սեփական բարերով եւ ներմուծված գաղափարը ձեր բարերով։ Չկարծեք, որ այդպես է։ Այո, շնորհակալ ենք, երեխային սնել եք եւ խնամել եք, բայց սա դաստիարակել չի նշանակում, որտեղ կա ապելություն։ Երեխեն իր ամորից այդ մի քանի անգամ տարել իրաստուն են պահել, հետո վերել են երեխան ինչ ասես տեսել է։ Երեխան արդեն սկսեց նարկոմանիայից խոսել, երեխան սկսեց տուն տանից խոսել։ Հա, մենք ենք խոսած, ասենք դրանից, որ ինչ է այն կողմը, որը ասենք տատիկն անբարո է եւ պապիկը անբարո չի, համաձայն չեմ։ Եվ ասում եմ, երկու ընտանիքները դաստիարակության տեսակետից բացարձակապես անբարենպաստ են։ Դուք չեք հասկանում, որ երեխան սնվելու է ամենուրեք անգամ պետության ուժով։ Բայց այնինչ դու կարել եք այս վիճակը ստեղծելու համար, մայրը եւ առաջին հերթին չեղած հայրը, այստեղ մենք ունենք կործանված սերունդ, դուք էլ, որովհետեւ դուք հորակույրն եք։ Ձեր երեխան, ձեր իսկ պահած երեխան, տղան այսօր շատ վատ հոգեբանական բարոյական վիճակում է եւ բժշկի կարիք ունի։ Տիկին Հովանիսյան, ինչպիսին այս տղան է, ով մեծանալով նույնն է լինելու։ Անպատճառ։ Այսինքն դուք մի կարծեք, թե մենք ձեզ մեղադրում ենք ձեր արած չարածի համար։ Մենք ձեզ մեղադրում ենք հետագայում այն հնարավորությունը, որ յուրաքանչյուրը իրավունք ունի ցանկացած սխալ ուղղելու։ Դուք դա անում եք էլի ի վնաս, ոչ թե առաքինություն դաստիարակելով, այլ տրամադրելով բոլորին իրար դեմ։ Բոլորս էլ սխալական ենք եւ իրավունք ունենք եւ պարտավոր ենք ուղղել մեր սխալները։ Ես չեմ տրամադրել։ Դուք իրավունք ունեք ապրել ինչպես ցանկանում եք եւ փառք Աստծո դուք կարողանում եք երեխային սնել եւ այլն եւ այլն, բայց դա չէ, որ խնդիրն է։ Ձեր եւ ձեր ընտանիքների միջեւ դուք պահում եք այդ երեխային։ Ձեր խնդրը անձամբ ձեր որն է, որ անընդմեջ առնչվում եք լեզվակրվով ձեր այդ նախքին խնամիներին։ Չէ, լեզվակրվի մեջ չեմ ընկել։ Դուք ինչպես կարող եք չընկնել, երբ դուք շատ լավ ցույց տվեցիք եւ պնդում եք, պարոն Մուրադյան, ցույց տվեք այդ զապիսը։ Ես ասենք ժամանակ ինքաս էի, որ տարել եմ երեխուն։ Վարպետ եք դուք։ Ուշադրիլս եք, դուք եք դաստիարակում երեխային։ Դա ես որ հետագայում որ խնդիրներից խուսափելու համար եմ ասում, երեխայի զրուցել եմ, երեխան գտնվում է հոգեբանական առումով շատ խոցելի վիճակում։ Նա դեռահասային շրջան է մտնում, եթե արդեն չի մտել, եւ բուրըն փոփոխությունների մեջ է մտնել, բնավորություն, տեսակ, զարգացում եւ այլն։ Ձեր մտածումը, ձեր ազգակիցների այս բոլոր խոսակցությունների արդյունքում երեխան կարող է ունենալ խեղված ճակատագիր։ Մուրացեք ինչ են ասել ձեր եղբոր հասցե Աստծո սիրուն, պետք է երեխային այդ վիճակից դուրս բերել։ Սա ենք մենք ձեզ ասում, ընդհանրապես։ Բայց միևնույն ժամանակ, տիկին Էլմիրա, դուք այստեղ հավաքվածների խոսքը այնքան սուր եք ընդունում, որպես պաշտպանություն Արմինեի կամ Սվետայի։ Հակառակը որևէ մեկը
այն կողմին նույնիսկ չի էլ ուզում անդրադառնալ։ Մենք խոսում ենք ձեզ հետ, որովհետև երեխան այս պահին փաստացի ձեզ հետ է։ Արմինեի և Սվետայի անցյալի, ներկայի, ապագայի հետ կապված ամեն ինչ պարզ է։ Պարզապես ուզում են, երեխային դուք ատելություն չներշնչեք, տեսեք, հոր հանդեպ դուք սեր եք ներշնչել, մոր հանդեպ գոնել լրեք, մի արեք այնպես, որ երեխան հեռախոսը վերցնի, մոր ասի համբալ, որտև այդ բառը պատճառ հետևական կապով նաև ձեզ էլ ա բաժին ընկնելու, իմացեք, զգուշացնում ենք ձեզ։ Ինչու եք դուք կարծում, որ պետք է պաշտպանեք ձեր ազգականին, արունակցին, որը պետք է լինի երեխայի հայր, ասեմ, ասեմ, եթե ամենաօտար մարդը իմ աչքերում, եթե իմ հարազատ եղբայրը վերաբերի բացարձակ բարձի թողի իր երեխայի նկատմամբ, խմել, նստել, ինչպես դու քեզ ասաք, դա նորմալ է սխալներ գործելը, աննորմալ է նման վերաբերմունք և նման բացի թողի վիճակում աճեցնել որդուն, որի մորը դուք պախարակում եք, հոր պատասխանատվությունը ավելի նվազ չէ, քան մորինը։ Եվ այդ դիրքորոշումն է, որ մեզ այստեղ միավորում է, որ նրանց ամեն ինչ կարելի է, դուք արդարացնում եք ինչի մորը։ Ոչ, ոչ, իհարկե ոչ, իհարկե ոչ, նրանցից ոչ մեկ ծնող կոչվելու իրավունք չունի, բայց որպեսի հորաքրոջ, քերու, պապիկի և տատիկի իսկապես դիրքը, առաքինությունն ու բարոյականությունն ունեն բարձր մակարդակի վրա, սա այս ամենը այսպես քննարկել նրանց կողմից, հեռախոսով ամեն օր և մեկ գյուղում առնվազն ապաշնոր վերաբերմունք է երեխայի բարոյականության նկատմամբ։ Չկարծեք ես համամիտ չեմ ձեր խոսքերին, միանշանակ համամիտ եմ, սակայն հարց այլ հարթության մեջ եմ։ Ես դիտում եմ նաև քաղաքացու, հասկանով նաև քաղաքացու իսկապես ներկա վիճակը, նաև այն հարվածները, որ հստայության հասցվել են, ենթադրենք փաստերն այն են, որ իր եղբորն են վիրավորել և այսօր է լսեց այլ մեղադրանքներ պատվի և արժանապատվության հետ կապված երեխու հետ կապած, որը նաև կարող է նաև հանցագործության հատկանիշներ մեջ պարունակել։ Ամենավատ հանգամանքը նա է եղել, որ այդ ամեն խոսակցությունները կատարվել են երեխայի ներկայությամբ։ Նրանց խնդիրը իմ կարծիքով այստեղ է, սակայն այն հանգամանքը, որ մեղադրանքներ են հնչեցնում և այսօր քաղաքացին չի կարող, անգամ մեզ է հակաճառում, եկեք դրա մեջ օբյեկտիվ հատիկ ման գալ և տեսնել, որ կա ինչ-որ արդարացում, ուրեմն քաղաքացին ունի արդարացում դրան, և մեղադրանքները կարող են լինել անհիմն, և այստեղ իմ կոլեգան նույնպես փաստեց, որ երեխու հետ խոսելուց հետո նա ասեց, որ անհիմն այն մեղադրանքները, որ հնչեցնում են, թե երեխայի նկատմամբ ինչեր են կատարվել հորաքրոջ կոմից, որ այսօր ըստ էության փաստացի խնամակարն է և ծնողը, և բնականաբար այս քաղաքացին իրավունք ունի օրենքով սահմանված կարգով դիմել քաղաքացիական հաջող պատվի, բարի համբավի արժանապատվության համար, և պետք է դիմեն այս դեպքերում, որպեսզի մյուսների համար դա օրինակ ծառայի, որ չի կարելի անհիմն մարդկանց մեղադրել, կամաց կամաց ծովի մեջ մեկ կաթիլնել, ծովի մակարդակը կբարձրացնի, կամաց-կամաց մենք այդ հարաբերությունից գոնե կկանխենք։ Փորձեմ մի քիչ ժողովրդական լեզով ասել, ինչ մենք փորձում ենք բոլորս ձեզ ասենք։ Ձեզ ոչ մեկ չի ասում երեխային, մի դաստիարակեք ձեզ այնպես վերցնեն, եւ ես ինքս ասացի, այսքան սուբյեկտները, որոնք կային, մեջներից ամենաադեկվատը դուք եք, որ արժե երեխայի հետ շփվի, երեխային դաստիարակի։ Շարունակեք դաստիարակել, ուղղակի բացասական միայն այն կողմի հանդեպ չէ, ընդհանրապես բացասական խոսակցություններ մի վարեք երեխայի մոտ։ Ես միշտ զգտել եմ, ասել եմ Էդվարդ ջան, քո մաման ա, միչև ստեղ էլ ասել եմ, եթե կգան կտանեն, գնա։ Այդ մի բանին մենք չհամաձայնվեցինք, որ դուք դա արել եք։ Այ եթե դա էլ կանեք, ես չեմ ձգտել, որ ինքն իր լարը իր ամորդեն։ Չէ, դուք ամեն դեպքում երեխա։ Տիկին Էլմիրա, տեսեք, դուք ինքներդ ունեցել եք նույն սխալը, ինչի մեջ մեղադրում եք Արմինեին։ Գուցե մի քիչ ուրիշ տարբերակով կամ հանգամանքներն են այլ կերպ դասավորված եղել։ Դուք ասում եք, ձեզ չեն թողել ձեր երեխայի հետ շփվել։ Գուցե Արմինեն էլ կարող է դա ասել։ Այլ հարց է, թե ձեզանից ամեն մեկը որքանով է մեծ եղել լծված ցանկությամբ շփվել սեփական երեխայի հետ։ Ես հասկանում եմ ձեր դիրքորոշումը։ Ես քանի անգամ աշխատողներիս հետ նույնիսկ տարա երեխուն թողել եմ իրան մոտ, գիշեր ժամը 2-ին ավտոյով վերել, թռի մեջ քնած ենք եղել, աշխատելուց հանգստանում էին գիշերը, կռուկլի սուտկա աշխատում էինք թռում, ժամը 2-ն ա եղել, վերելա լուսամուտը ծեծել են, զարթնել ենք աշխատողներով,
աշխատողներով, տեսել ենք Էդվարդնա, ձենատ, բերե թողե գիշեր ժամը 2-ին, այդեղ թողե գնացելա։ Այ գուցե հենց դրա համար է, որ քիչ առաջ պարոն Դավթյանը կարդում էր մի փաստաթուղթ, որով դուք այդ երեխայի օրինական խնամակալն եք։ Այսօր ես մի բան հասկացա, որ յուրաքանչյուր ինչ է, որ լույս աշխարհ է գալիս այս մոլորակի վրա մայր դառնալու համար։ Սա կիսաբաց լուսամուտներն էր, առողջ ու երջանիկ եղեք, և եթե ձեզ մոտ ամեն ինչ լավ է, հարկ տվեք Աստծուն։ Այսօր այսքանը, կհանդիպենք, ցտեսություն։ Կիսաբաց լուսամուտների YouTube-ի ալիքը աշխատում է ձեզ համար, մեր բոլոր տեսանյութերը հենց այստեղ։